Պարոն վարչապետ, դուք նախատեսում եք 5% աճ միջնաժամկետ տեսանկյունից։ Նու հաշվի առնելով անցյալ տարվա փորձը, միաժամանակ իհարկե 5% գերադասելի կլիներ ավելին, բայց հաշվի առնելով անցյալ տարվա փորձը, առաջին դուք համոզված եք, որ 5% աճը հնարավորություն կլինի ապահովել հաշվի առնելով մարտահրավերները, հիմնախնդիրները։ Երկրորդ հարցը, այստեղ, երբ որ խոսքը վերաբերվում է արդյունաբերական քաղաքականությանը, ապա նշվում է, որ որպես բարձր արտադրողականություն ունեցող և տնտեսության մյուս ճյուղերի համար շարժիչ ճյուղ, արդյունաբերությունը կարևոր է, սակայն բաժինը արդյունաբերության ծրագրի մեջ շատ ավելի փոքր է համեմատաբար տնտեսության մյուս ճյուղերի հետ։ Միգուցե այստեղ պետք է ավելացվի, որովհետև եթե այն շարժիչ ճյուղն է, ապա շատ ավելի մեծ տեղ պետք է տրամադրվի սրան, և ևս մի խնդիր, ինովացիոն գործունեության հետ կապված 25-րդ էջում նշվում է, որ ինովացիոն գործունեության խթանման, ինովացիոն նախաձեռնությունների առաջ մղման ինստիտուցիոնալ հիմքերի և ենթակառուցվածքների զարգացում բնագավառում միջազգային համագործակցության ակտիվացման աջակցություն։ Ինչ ինստիտուցիոնալ հիմքերի մասին է խոսքը գնում, նոր կառույցների ձևավորման մասին է, ինչ-որ նոր ինստիտուտների, այն ինչի մասին է խոսքը վերաբերվում, եթե կարող եք, խնդրում եմ ներկայացնել։ Պարոն Ժագեցյան, աճի մասին խոսեմ տնտեսական, որ մենք նախաձեռնում ենք միջին 5% տնտեսական աճ, նախկին կառավարությունը 5-ից 7% էր գրած, ես ավելի ճիշտ հստակ գրում եմ 5% միջնաժամկետում, և ես համոզված եմ, որ մենք այդ աճը ունենանք, դա ինչ-որ չեմ մտածում, որ այդ աճը ինչ-որ մեծ ազդեցություն կունենա մեր ժողովրդի ազգաբնակչության սոցիալական վիճակի մասին, բայց ամեն դեպքում մենք մինիմում շեմն ենք հայտարարում, և մենք համոզված ենք, որ հավասար դաշտի պայմաններում և այն գործիքները, որ օգտագործել ենք ստվերից, որպիսի մարդիկ գան հարկային դաշտ, ունենալու ենք մինիմում այդ 5% տնտեսական աճը, բայց մեր ցանկությունը ավելի բարձր է, և դրա համար ես մինիմում շեմն եմ ֆիքսել և փորձելու ենք մենք ավելին ունենալ, իհարկե դրա համար ժամանակ է պետ և ներդրումների ծավալ, որը որ այսօր բացակայում է մեր երկրում, և ես համոզված եմ, որ այդ հավասար պայմանները, որ ստեղծվի երկրում յուրաքանչյուրի համար հավասար դաշտ, ներդրումային և նաև հարկային հավասար դաշտ կնպաստեն մեր տնտեսության ակտիվացմանը, և ես համոզված եմ, որ դա կտա նաև տնտեսական աճը։ Իսկ ինչ վերաբերում է արդյունաբերության և ունովացիոն ծրագրի հետ կապած, պարոն Ճշմարիտյանը ելույթ է ունելու և մանրակրկիտ կներկայացնի այդ մասին։ Արձագանքի համար Մեհեր Շարգեդյան։ Շնորհակալություն, այստեղ ևս մեկ խնդիր կար արտաքին հարաբերությունների բաժնի հետ, ուղղակի ժամանակը չհերիքեց, որ ես ասեի։ Արտաքին հարաբերությունների բաժնում ոչ մի տեղ նշված չէ գլոբալ մարտահրավերների կամ գլոբալ գործընթացների գլոբալիզացվող աշխարհում։ Հայաստանի Հանրապետության մասնակցության հիմնահարցը և կան մի շարք այլ հիմնահարցեր, որոնց մասին ես իմ ելույթի մեջ կխոսեմ, մասնավորապես նշվում են, որ մերձավոր արևելքի ավանդական գործընկերն երկրների հետ փոխգործակցության զարգացումը, սակայն կարծում եմ փոխգործակցության զարգացում պետք է լինի մերձավոր արևելքում, որտեղ ուրիշ կետում չկա այդ մասին, ոչ միայն ավանդական գործընկեր երկրների, այլև հաշվի առնելով փոփոխությունները բազմաթիվ այլ երկրների հետ, և մի շարք խնդիրներ կան, որոնք արդեն ժամանակի պատճառով հաշվի ենք առնելու բոլոր ելույթները, բոլոր առաջարկները, և մինչև քվեարկության դնելը, եթե կլինեն ողջամիտ առաջարկությունը, մենք անպայման փոփոխություն կանենք կառավարությունում մեր ծրագրի մեջ։ Ոչ։ Հարց տալու համար Հովհաննես Մարգարյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, բնականաբար հարցերը շատ են, որոնց ես կանրադառնամ իմ ելույթում ուղղակի առանձնացրել եմ մի քանիսը, 4 հարց։ Նախ կարևորում եմ բնակարանաշինության շարունակական ծրագիրը, որպես գյումրեցի պատգամավոր, որը նախատեսում է Լոռու և Շիրակի մարզերում։ Այս կոնտեքստում ինձ հետաքրքրում է, ինչ է լինելու ճակատագիրը վտարային շենքերի։ Վերջին 5-6 տարիների ընթացքում լրիվ գույքագրված է Հայաստանի Հանրապետության տասնյակ հազարավոր վտարային շենքերը։ Միայն Գյումրի քաղաքում կա 3-4 կարգի վտարայնության շուրջ 88 շենք հաշվառված, գույքագրած, և կարծես թե այս տարի պետք է որոշակի գումարներ տրամադրվեն, որպիսի այդ ամրացվեին այդ շենքերը, որոնք օր-օրի ծայրահեղ վտանգավոր են դառնում, և յուրաքանչյուր վայրկյան ստեղծելու են նոր անոտևանների բանակ։ Երկրորդ հարցը վերաբերում է կառավարության ծրագրերի մեջ արդյոք որոշակի ծրագրեր կա ուղված Շիրակ օտանավակայանին, որպես այլընտրանկային օտանավակայան, որովհետև այստեղ որոշակի ծրագրեր կա Զվարթնոց օտանավակայանի հետ կապված, իսկ Շիրակ օտանավակայանը իր դերն ու ազդեցությունը, նշանակությունը որպես այլընտրանկային կարծում եմ ունի, և մենք պետք է կարողանանք որոշակի մրցակցային հավասար պայմաններ ստեղծել։
Երրորդ հարցս վերաբերում է տարածքային համաչափ զարգացման ֆոնին հնչած մեր առաջարկներին, որ հնարավորինս մենք որոշ կերատեսություններ, այդ թվում նաև նախարարություններ ապակենտրոնացնենք։ Այս տեքստով խոսք ենք գնում դեր 2008 թվականին մշակույթի նախարարությունը Գյումրի տեղափոխելու հարցում։ Ինչպիսին է ձեր դիրք որոշումը, ավելացնեմ, որ դեռ անցած տարի չբերում եմ դատարանների գործառույթներն արդյունավետ իրականացնելու նպատակով բեռնաթափել ընտանուր իրավասության դատարանները հադուկ կամ մասնագիտացված գործառույթ իրականացնող դատարանների ստեղծելու միջոցով։ Սրանք ի՞նչ դատարաններ են եւ արդյոք այս երաշչյան դատական համակարգը մենք գիտենք, որ ամիսներ շարունակ ինչպիսին է մեր քաղաքացիների մասնավորապես քաղաքացիով գործերի քննությունը։ Հիմա սա ի՞նչ է ենթադրում։ Եվ հաջորդ հարցս վերաբերում է օպտիմալացմանը տեսչական մարմիններին։ Իհարկե ես կարևորում եմ, որ օպտիմալացումն է եւ կողմնակիցներից մեկն եմ, որ մենք ունենանք մեկ միասնական տեսչական մարմին կառավարության առընթեր, որբիսի այս մատների մեր մատները չի բավականացնում հասցել այն տեսչական մարմինների տիպը, որ օրեցօր ստուգում են մեր քաղաքացիների տնտեսվարող սուբյեկտները։ Շնորհակալություն։ Պարոն Մարկարյան, դատարանների հետ կապված Արտաշյան նախարարը խոսել է, մանրամասը կներկայացնի, հիմա ինքը լսում է։ Ինչ վերաբերում վթարների, վթարային շենքերի հետ կապված, դու գիտես, ես այն ժամանակից սկսած ես կոմունալից եմ բնակֆոնդի պահպանման խնդիրներին, որ ինչ որ մի մաս գումար հատկացվի բնակֆոնդի պահպանման խնդիրների լուծմանը։ Ինչու՞ միայն Գյումրիում, Երևանում չկան երրորդ չորրորդ կարգի նաև բազմաթիվ բարձրարակ շենք շինություններ։ Եվ իմ կարծիքով այս հարցը մենք դարձնենք քննարկման առարկա մեր հաջորդ միջնաժամկետ ծրագրում եւ 2015 թվականի բյուջեի նախագիծը քննարկելուց։ Շիրակ օդանականի մասին օրինակ ես մի տես գաղափար ունեմ, իհարկե սա ասում եմ ոչ թե որ ընդունեք ինչ որ սա կոնկրետ անել են, օրինակ օդի Թուրքից ովքեր կունենան թռիչք Շիրակ օդանականից օդի Թուրքից ազատել։ Իմ կարծիքով դա մեծ խթան կլինի, որպեսզի նաև մենք ակտիվացնենք այդ օդանավականի ընդհանուր Գյումրի քաղաքը։ Տարածքների համաչափ զարգացման մասով, որ դուք ասում եք մշակույթի նախարարություն եւ ընդհանրապես կառավարության ճյուղային նախարարությունների ապակենտրոնացումը դեպի մազը, դա լավ գաղափար է, ուղղակի ես հաշվարկը չունեմ, չգիտեմ դրա այդ ծրագիրը իրականացնելու համար ինչ ֆինանսական ռեսուրսներ են մեզ անհրաժեշտ։ Եթե մենք քննարկենք, գաղափարը ընդունելի է սկզբունքը, բայց պետք է հասկանանք ինչ հետևանք եւ ինչ ենք շահելու, ինչ ենք կորցնելու։ Այդ քննարկումից հետո պատրաստ եմ քննարկելու այս հարցը։ Եվ տեսչական մարմինների օպտիմալացման հետ կապված ունենք նախագիծ, դուք դե իհարկե քննարկելու են, ես ինքս կողմնակից եմ, որ հնարավորինս ստուգող մարմնից մենք ստուգող մարմիններին հեռու պահենք մեր գործարար աշխարհից եւ ընդհանրապես մեր կազմակերպություններից, բայց նաեւ պետք է զգայուն հարցը մտածենք ոնց, որպեսզի մենք չսխալվենք։ Սկզբունքորեն մոտեցումը ընդունելի է։ Արձագանքի համար Հովհանես Մարգարյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, բոլոր հարցերին դուք ըստ էության պատասխանեցիք եւ ես կիսում եմ ձեր կարծիքը եւ պատրաստ եմ համագործակցելու, որ վերբարձրացված եւ իմ ելույթում նույնպես ես հարցեր վերբարձրացնեմ, որոնք իրատեսական իրենց լուծումների համար կարծում եմ շատ ծախսեր չեն պարունակում իրենց մեջ։ Եվ դրանից մեկը քիչ առաջ դուք արդեն նշեցիք այդ օդի Թուրքիի հետ կապված, որը շուտով ծախսի, որ դուք դիզազատել ենք, ասենք 10,000 դրամ հնարավորություն կդա։ Շնորհակալ եմ։ Ծախսը